Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ։ Նվերս չղայնացած է։ Չղայնացած նվեր ունի Լուսինե Բադալյանը այս պահին, բոլորը իհարկե արդեն հասցրել են ճանաչել մեր լավ հյուրին, իր բոլոր էքսցենտրիկ յուրահատուկ կողմերով։ Մենք վերջին վարքյանին այսպես հանդարտեցրեցինք կրքերը, դրանք կյանքում միշտ առկա են եւ փորձում ենք Պարոն Բարոյան, դուք այսօր նվեր եք, խնդրում եմ մի բարկացեք։ Ձեզ նվերի պես պահեք։ Ձեզ նվերի պես պահեք, բարի լույս։ Բարի լույս։ Դեմ չեմ։ Չէ, լրջորեն դեմ չեմ, որովհետև բարի լույս ես երջանիկ եմ։ Ինչու եմ երջանիկ։ Ես հիվանդ եմ եղել 5 տարի։ Ես առողջացել եմ այդ հիվանդությունից։ Ես հիմա սթափ եմ նայում աշխարհին, եւ որտեղ սթափ եմ նայում, կարողանում եմ հասկանալ ինձ հետ հարաբերվող մարդկանց մեծամասնությունը իրենց ինձ հետ հարաբերվելու մեջ ինչպիսի նպատակներ են ունեցել եւ այդ նպատակներին ինչ ձևերով են հասել։ Եվ քանի որ դա այդպես է, ես լիովին երջանիկ եմ զգում ինձ եւ ցանկանում եմ, որ դուք նույնքան երջանիկ լինեք, որպեսզի ձեր կյանքում տեղի ունեցող իրադարձությունները կարողանաք գնահատել սթափ, որտեղ սթափ չգնահատելու դեպքում դուք ունեք կողմնապահություն, այսինքն դուք տեղի ունեցած իրադարձության մեջ միշտ ուզում եք եւ տեսնում եք այն, ինչը ուզում եք տեսնել, որը բնավել ռեալությունը չի, այլ ձեր ուզածն է այդ երևույթի մեջ։ Եթե դուք միշտ զնկնում եք տեսնել ձեր ուզածը եւ տեսնում եք ձեր ուզածը, դուք ճշմարտությունը չեք տեսնում, դուք տեսնում եք ձեր ուզածը, որը ընդունում եք ճշմարտության տեղ։ Դա ժամանակի խնդիր է, թե դուք երբ կտեսնեք, որ ձեր ուզածը բնավել այն ճշմարտությունը չի, որը դուք որոնում էիք, դա ձեր ուզածն է։ Դե հիմա քանի որ մարդկանց մեծ մասը սովորաբար ապրում է այնպես, որ եղած իրադարձության մեջ տեսնում է միայն այն, ինչ որ իր ուզածն է, հետո անցնում է ժամանակ, նա հասկանում է, որ դա բնավել ճշմարտությունը չի, այլ միայն իր ուզածը, նա հայտնվում է սարսափելի դժբախտ իրավիճակում եւ ինչպես գլուխ անի այդ դժբախտությունից։ Ես ցանկանում եմ, որ դուք միշտ փրկված լինեք այդպիսի դժբախտությունից։ Դեմ չենք, ընդունում ենք այդ Դեմ ցանկությունը։ չենք, շնորհակալություն, բայց Այնուամենայնիվ բայց Մի հատ շնորհավորենք, հետո նոր սկսենք։ Եղիցի լույս եւ եղավ լուսոն։ Ու նա դեռ կլինի այսօրվա կարգախոսը։ Մի փոքրիկ հարց ունեմ, թե իմ այս հսկայական բաժակից ով է խմել մնացած կոնյակը, որը տակը մնացորդը տվել է ինձ, բայց դա ուրիշ հարց է եւ ես այդ հարցը կտամ մի փոքր ավելի ուշ։ Այո, եւ երբ որ տեսախցիկներն անջատվեն, բայց հիմա մենք կպատասխանենք, որ կոնյակը միշտ այսպես քիչ է լցվում, ձևն է այդպես։ Ինչի թանկ է դրա բար, ախպեր։ Երևի այդտեղից է սկսվել, բայց ընդհանուր առմամբ բույրը զգալու համար, այդպես են ստեղծել բաժակները կոնյակի համար, որ այն քիչ լցվի։ Ես կարող եմ ձեզ ինչ-որ բան սովորեցնել հիմա։ Իհարկե, մենք դրա համար ենք ձեզ հրավիրում։ Ցանկացած տղամարդ, եթե ցանկացած խմիչքի բաժակ վերցնի իր աջ ձեռքի մեջ, որտեղ տղամարդը արարիչի ներկայացուցիչն է այստեղ եւ ինքը արարիչ է, նրա աջ ձեռքից մշտապես դուրս է գալիս բաց կապույտ գույնի ճարագայթ, էլեկտրամագնիսական ալիք, որը ունի բաց կապույտ գույն, եւ այդ բաց կապույտ գույնը, քանի որ ոչ մի ինֆորմացիա չի կրում, այդ տղամարդը թեկուզ այնքան բարձրաձայն, որ իր ականջը իր ձայնը լսի, ասի. Ես ուզում եմ, որպեսզի այն խմիչքը, որը ես հիմա պիտի խմեմ, ոչ թե իմ օրգանիզմի ներսում, ներքին տարածությունում, որ մենք ֆիզիկական մարմին ենք ասում, ոչ թե լինի օղի, ոչ թե լինի կոնյակ, այլ լինի սովորական ծորակից վերցրած ջուր, ապա նա կարող է խմել ինչքան ուզում է, եւ միևնույնն է նրա օրգանիզմում այդ հեղուկը ոչ թե ոգելից խմիչքի, այլ սովորական ծորակի ջրի ազդեցություն կթողի։ Իսկ ջուր, որպեսզի կարողանաք հարբեք, ես պիտի ասեմ, որ դուք պետք է խմեք նվազագույնը 5 լիտր ջուր մի անգամից, որպեսզի կարողանաք հարբել։ Ինչի 5 լիտր։ Օրգանիզմում մարդու շրջանառության մեջ գտնվող արյան քանակը 5-5.5 լիտր է։ Եթե դուք 5-5.5 լիտր արյունին խառնում եք 5 լիտր ջուր, ապա նրա նոսրության աստիճանը հասնում է մոտավորապես ալկոհոլ օգտագործելու նոսրության աստիճանին եւ դուք սկսում եք հարբել։ Ես դա չեմ ասում, որպեսզի Հայաստանում ովքեր ինձ լսում են հարբեցողները միանգամից 5 լիտր ջուր լցնեն իրենց օրգանիզմ եւ հարբեն։ Եվ ասեն անցել ենք ջրի։ Ոչ, ապրես, բայց ես սա ասում եմ նորմալ մարդկանց համար, ովքեր հայտնվել են ինչ որ իրադրությունում,
բայց ուզում են խմել, որտեվ չխմել չեն կարող անհարմարը, ամոթը, ինչ կասեն ներկաները, բայց ուզում են չհարբել, ապա նրանք կարող են չհարբել, երբ ուզում են եւ ինչքան ու ինչպես ուզում են։ Մտածեք այդ մասին, ինչ որ ասեցի։ Մարդը ֆիզիկական մարմին չի, մարդը գիտակցության որակ եւ մակարդակ է, առավել եւս հայը։ Եթե դուք դա ասեցիք, դուք երբեք չեք հարբի։ Դե հիմա խմի ինչքան ուզում ես, բայց ասելուց հետո։ Ասես։ Եվ միևնույնն է չես արբի, դա անհնար է։ Հայություն, գործածեք այն ինչ որ ասեցի, բայց անհրաժեշտ Կարելի պահին է այդ էներգիան եւ ամեն անհրաժեշտ կարևոր տեղում։ բաների համար օգտագործել, քան թե օղին ջուր դարձնել։ Скажи еще раз։ Ասանդովից եւս Կրկնում եմ։ Իսկ կարելի է այդ կապույտ էներգիան, որը միայն տղամարդկանցից է ճարակում, օգտագործել ավելի բարի նպատակների համար, քան ալկոհոլը ջուր դարձնել։ Ես պիտի ասեմ հետեւյալը. կինը արարիչ չի։ Կինը արարիչին օժանդակողն է եւ արարիչին ուղի Женщина друг человека։ не пойдет։ Не пойдет։ Ինչ կլինի։ Կինը չի կարող լինել արարիչ միայն այն պատճառով, որ նա այն հողն է, որի մեջ ինչ որ բան պետք է ցանել, որպեսի աճի։ Հողը ինքը որևէ բան, քանի դեռ ինչ որ մեկը չի ցանել, աճեցնել չի կարող, որովհետև նրա մեջ պիտի ինչ որ մեկը դնի ինչ որ բան, որ դա աճի։ Դրա համար երկրագունդը ընդհանուր ֆիզիկական համակարգում համարվում է մինուս։ Ինչի մինուս։ Մինուսը ոչ լավ է, ոչ վատ է։ Մենք չենք կարող այդ վարդակի, այդ շտեպսելի երկու անցքերից, որը մի հատը ֆազ է, մի հատը 0 տենց են ասում, պլյուս եւ մինուս տենց ասենք, համարել, որ այս անցքերից որն է կարևոր։ Դա դեբիլիզմ է։ Երկու անցքն էլ կարևոր են։ Առանց երկուսի հոսանք ուղակի չի լինի, դա անհնար բան է։ Հիմա այստեղ որոշել, որ կինը կարևոր է կամ կարևոր չի տղամարդը, դա դեբիլիզմ է։ Երկուսը անհրաժեշտ են, որպեսզի լինի հոսանք։ Մեկը առանց մյուսի հոսանք ստեղծել անհույս չի կարող, դա չէ, կարող է հազար ու բան փորձի, ինչ ճիշտ հասկացեք։ Բայց իմաստը որն է, երբ որ դա լինելու է 0։ Այս է ամբողջը։ Մարդը չի ուզում դա հասկանա։ Բայց դե խնդիր, ինչպես է տեղի ունենում ստիպողական, համագործակցելով, սիրելով, ատելով, ստիպելով, համադրելով, ինչպես 1000 եղանակներ կան։ Եվ այդ եղանակներից որն է ճիշտ։ Միակ ճիշտը, միակ ազնիվը, ինչպես որ մեզ հետ վարվում է մեր բոլորիս արարիչը։ Սիրելն է։ Այո, նա մեզ բոլորիս տալիս է ամեն ինչ, ինչը մեզ պետք է, մեր մտքերից ելնելով, որի մասին մտածում ենք, եւ նրան մեզնից ոչինչ պետք չի։ Կարող է արարիչ արդյոք սպառնալ մարդուն, ասել, եթե դու այսինչ բանը չանես։ Եթե դու նկատի ունես իմ մի քիչ առաջվա Այո, խոսային խոսակցությունը, անշուշտ ես նկատի ունեմ արարիչ դա։ չեմ, ես մնում եմ կաշի ոսկոր մարդ, այնպեսին ինչպեսին դուք եք, ուղղակի ներկապահին մի փոքր ձեզնից ավելին գիտեմ, քան թե դուք, բայց ոչ թե այն պատճառով, որ դուք չեք կարող գիտենալ, այլ միայն այն պատճառով, որ ես ձգտել եմ գիտենալ, դուք դեռ չեք ձգտել։ Եթե ձգտեք, ինձնից 1000 անգամ ավելին կիմանաք։ Միայն թե ցանկություն լինի եւ ճանապարհ գնալու համառություն լինի։ Ես դա կհասկանամ միայն մի դեպքում, եթե պարոն Բարոյանը կարողանա ինձ բացատրել, ինչ է նշանակում ստիպելով եւ սպառնալով մարդուն ստիպել, որ իր որոշումները փոխի կամ որևիցե բանի մասին մտածել։ Մարդուն, որպեսզի նա իր Դա կարող է անել ամենահասարակ մահկանացուն, դա կարող են անել այն մարդիկ, ում որ մենք ամեն օր տեսնում ենք, որովհետեւ նրանց մարդուն, ում մենք չենք համարում հասարակ մարդ։ Ես ձեր հարցը այդպես էլ չհասկացա։ Դուք ինձանից ինչ եք ուզում։ Մենք ուզում ենք, որ մենք մեղադրող կողմն ենք, ուզում ենք, որ պաշտպանվեք, պարոն Բարոյան։ Պաշտպանվեք, ինչպես կարելի է մարդուն սպառնալ։ Ինչպես, ինչու։ Ինչու։ Կարելի է արդյոք դա թե ոչ։ Որ դեպքերում։ Ես պիտի ասեմ, որ եթե մենք վերցնելու լինենք Արարիչ եւ Լյուցիֆեր հակադիր բևեռները, ապա սկզբունքորեն ով է Լյուցիֆերը, որին մենք բոլորս համարում ենք մեր թշնամի։ Նա առաջիններից մեկն է, որին Արարիչը տվեց իր կարողություններից տվար մեծամասնությունը, եւ հետո երբ որ արարվեց նյութական ֆիզիկական տիեզերքը եւ նյութական մարդը ֆիզիկական մարմնով, դա զարհուրելի սիմբիոզ է։ Սիմբիոզը նշանակում է
երկու չափազանց անհավասար բաղադրիչների միասնություն եւ միություն։ Ինչ տեսակետից անհավասար։ Ֆիզիկական մարմին եւ հոգի, ֆիզիկական մարմին, որը ոչինչ չգիտի եւ ոչինչ չի կարողանում եւ չի ուզում իմանալ, եթե ուզենակ իմանա, եւ հոգի, որը գիտի ամեն ինչ եւ հանդիսանում է այդ ֆիզիկական մարմնի համար գիտակցություն, որպեսզի նա անկալի շրջակա միջավայրը, որի մեջ ինքը ապրում է, անկալի նույնիսկ ինքը իրեն, ինքը ով է, ինքը ինչ է, ինքը ինչի համար է, ինքը ինչի է ձգտում, ինչ է ուզում ունենալ։ Խնդիրը էսպիսին է։ Ֆիզիկական մարմինը մահկանացու է եւ ժամանակավոր։ Հոգին անմահ է եւ ժամանակից դուրս։ Հոգին գիտի, որ ինքը անմահ է եւ իր վերաբերմունքի մեջ ֆիզիկական աշխարհի երևույթների նկատմամբ պահում է որպես անմահ։ Նա գիտի, որ ինչի հետ էլ գործ ունենա, դա ժամանակավոր բնույթ ունի, ինչ որ որոշակի ժամանակահատված կսիրես 5 տարի, 6-րդ տարին այլևս չես սիրի, կսիրես ուրիշին։ Հոգին այդ գիտի, ֆիզիկական մարմինը չգիտի։ Ֆիզիկական մարմինը աշխատում է տրամաբանությամբ։ Մենք ասում ենք լոգիկա։ Ինչպիսին է լոգիկան։ Լոգիկայի ամբողջ ճանաչողական համակարգը հորիզոնական ուղղվածություն ունի։ Քանի որ այսինչ ժամանակ տեղի է ունեցել այսինչ բանը, ապա նրանից հետո անպայման ըստ տրամաբանության պիտի տեղի ունենա այնինչ բանը, հետո այնինչ բանը, հետո այնինչ բանը, հետո մահը։ Ընդունենք թե։ Հոգին հորիզոնական մտածողություն չունի, լոգիկա չունի։ Նրա մտածողությունը ուղղահայաց է, ուղիղ դեպի արարիչը։ Ինչ ժամանակավոր, ոնց թե 5 տարի, գիժես, խելագար ես, դու այդ ինչի մասին ես խոսում։ Ես գիտեմ, որ ես անմահ եմ։ Ինչ ես մտածում, որ դու մահկանացու ես, խո դու գիժ չես։ Ինչպես կարա գիտակցությունը, որ այսօր կոչվում է Բարոյան Ռաֆիկ, լինի մահկանացու։ Դուք մտածում եք, ուր եք գնում։ Արդյունքում ֆիզիկական մարմին եւ գիտակցություն հակասությունը մարդուն կհասցնի գժվացության մակարդակի, եթե մարդը այդ երկուսի միջև փորձի ինչ-որ կոմպրոմիս գտնել։ Ֆիզիկական մարմնին պետք է տալ նա, ինչ որ ֆիզիկական մարմինը ուզում է, հոգուն պետք է տալ այն, ինչ որ նա է ուզում։ Իդեպ, ժամանակին Քրիստոս Հիսուսին կանգնեցրին այդպիսի երկընտրանքի առաջ փարիսեցիները։ Ինչ ես կարծում։ Հիմա մենք պետք է հռոմեական կայսրին վճարենք այն հարկերը, որ նա մեզնից ուզում է։ Թե մենք պետք է չվճարենք, որովհետև մենք ուզում ենք մեր հոգեկան գերազանցությունը պահպանած լինենք։ Պատասխանը Կեսարին վճարեք, կեսարինը ձեզ էլ վճարեք, ինչ որ դուք եք ուզում։ Ես հասկանալի եմ խոսում։ Մի անգամ այն։ Այս իմաստության մեջ որևէ մեկը այդպիսի խորություն կփորձի տեսնի։ Մենք ապրում ենք ֆիզիկական մարմնում։ Մենք ապրում ենք ֆիզիկական աշխարհում։ Մենք ապրում ենք այսպես խոսված հասարակական պայմանականությունների միջավայրում։ Եթե դու նստած ես այսպես եւ դու խոր իմաստային հայացք ունես, ուրեմն դու ինչպիսի խելացի մարդ ես։ Իսկ եթե դու պարզ է, որ դու մարտիկ ես եւ հիմա պատրաստվում ես կռվել, եթե նստել ես Լուսինեի նման, ծունկդ բաց է, այնտեղդ բաց է, այդ դու ով ես դու։ Իսկ եթե դրանք բոլորը փակ են, ուժը հասկանալի է, այդ բոլորը մեր էշություններն են։ Բավական է էշլն ենք, հարկավոր է մարդ դառնալ։ Եվ ռեալ սիստեմին տալ ռեալ գնահատական։ Այո, ռեալ գնահատականների մասին կխոսենք քիչ հետո, հիմա ժամանակն է մի փոքր ընդմիջում վերցնել։ Ռեալ բանկա գովազդը չեն կարող այն չներկայացնել։ Գովազդը գնացինք առաջ։ Էլի չպես դիմանալ։ Երջանիկ դիպվածով կներես ուրախացնում եմ մի օր լինում է չի լինում հանդիպեցինք մի մարդու մեկ-մեկու հանդիպեցինք մեկ-մեկու այո դա տարիներ առաջ չէ հանդիպեցինք 1-2 լրիվ պատահական ուղղակի հարգելով մեր շատ մտերիմներից մեկի մեր ռեժիսորի կարծիքը նրան հրավիրեցինք հյուր եւ ընկանք կրակը Անդրանիկ իմաստասերի դարաշրջանում այո Անդրանիկ իմաստասերի դարաշրջանում Նա մեզ ծանոթացրեց եւս մեկ իմաստասերի իր ուսուցիչներից մեկի հետ ու ընկանք կրակը։ Կրակը ինչ իմաստով, ոչ թե վատ իմաստով, այլ լավ։ Ժամանակ առ ժամանակ մենք նրա կարիքը ունենում ենք։ Բայց չգիտես ինչու այսօր ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ
Նա ունի մեր կարիքը, որովհետև ինչ որ բան նրա մոտ այն չէ այսօր։ Մոլորակում ինչ որ բան։ Երկրաշարժ է տեղի ունեցել։ Ժամանակավոր։ Չնայած այնքան ուժեղ մարդ է Բարոյանը, մենք ինչպես նրան օգնենք կամ օգտակար լինենք։ Թույլ տվեք մենք էլ մեծամտանանք։ Հա։ Մի քիչ։ Հիմա ինձ հարց է ուղղված։ Չէ, դուք պետք է հարց տայք, Կարող չէ։ եք մեկնաբանել, խնդիր չկա, բայց մեզ հարց էիք ուզում տալ, որ մենք պատասխանեինք։ Մենք ապրում ենք ճիշտ, բայց ոչ, ոնց ասեցիք։ Դրանից որ ես Մկրտիչ Պերճի արվեստագետից ունեմ նվեր այսօր Լուսոյի ծննդյան արդիվ։ Ըստ որում ստեղ գալու ճանապարհին ես ազնվորեն ասեմ, որ մոռացել էի նվերը սեղանի վրա։ Ես հետ եմ դարձել կես ճանապարհից, վերցրել եմ այս նվերը, որովհետև Մկրտիչ Պերճովիչին ես խոստացել եմ, որ այսօր անպայման Լուսոյին կտամ քո նվերը։ Նա քո երկրպագուներից մեկն է, ես չեմ հասկանում քո ինչ երկրպագուն է իհարկե, դա բավականաչափ բարդություններ։ Ինչպես կարելի է իմ երկրպագուն ապրես, բայց հավանաբար քո խոսակցության ոճը, քո մոտեցումները, կյանքի մասին քո սկզբունքները, որոնց հիման վրա ապրես դու ապրում ես։ Ինչու ոչ դրան գումարված արտաքին տվյալները։ Ես չէի ասի արտաքին տվյալները, որովհետև հոգևոր հիմքը շատ ավելի լուրջ նշանակություն ունի, քան թե նյութական։ Դե դու հայել գումարող ես էլի, արա դե կյանքս կերար էլի, վայ։ Դե բան եմ խոսում, դե թող խոսամ։ Դե սա վերջապես։ Լավ, ես չեկամ, Դե որ չկաց եկած, դե Գնացի։ Ոտդ էլ չկտկարալ, Ես չեմ կարող ազնվորեն չասել Պերճովիչի խոսքը։ Բարոյան ասեց, ես ուզում եմ Լուսինեին նվիրեմ այս նվերը, բայց ես հիանալի գիտեմ, որ այս նվերի համար ինքը պետք է հատուկ հագուստ պատվիրի, որտեղ այս նվերի հետ սովորական հագուստը ուղղակի չի աշխատի։ Ես ուզում եմ գիտենաք, նա նկարիչ է, նա արվեստագետ է իմ տեսակետից մեծագույններից մեկը, որոնց ես ճանաչում եմ, որովհետև նա եթե ձեռնարկեց ինչ-որ գործ, որ պիտի անի, կամ պիտի անի հնարավոր ամենալավը եւ ամենագեղեցիկն ու շքեղը, կամ էլ պիտի հրաժարվի եւ ոչինչ չանի, եթե տեսնում է, որ պայմաններն այնպիսին են, որ ինքը շատ լավ անել չի կարող։ Դա այդպիսի մարդ է։ Ես ուզում եմ, որ դուք գիտենաք, որ Հայաստանում կա այդպիսի մարդ, որը կհրաժարվի դրամից, վճարից, ամեն ինչից, եթե տեսնում է, որ պայմաններն իրեն թույլ չեն տա, որ նա ստեղծի ինչ-որ հրաշք մի բան։ Նա այդպիսի մարդ է, նա հրաշք ստեղծողն է։ Նա չի համաձայնի հրաշքից պակաս ինչ-որ բան ստեղծի։ Այսօր ես մեծագույն հաճույքով այդպիսի մարդուց, որը հայ է, ես շատ եմ ուզում, որ այս նվերը տամ քեզ, եւ եթե կուզես, եւ եթե քեզ դուր կգա, շատ եմ խնդրում, կրիր այն, հենց հիմա, հենց այստեղ, եւ թող Մկրտիչ Պերճովիչը իրան լավը զգա։ Մի օր Մկրտիչ Պերճովիչի հետ կարող ենք հանդիպել։ Կարող եք, եթե ուզում եք, ես ճիշտ ասած վստահ չեմ, բայց դա եզակի բան է։ Դա եղել է Բոննի ցուցահանդեսում 2003 թվականին։ Այդպիսի բան այլևս գոյություն չունի։ Դուք միակն եք, դուք եզակին եք, որ այդպիսի վզնոց եք կրելու Երևան քաղաքում։ Անչափ շնորհակալ եմ Մկրտիչ Պերճովիչ։ Շատ զգացված։ Տեսեք ինչ գեղեցիկ է։ Չէ, ճիշտ էր ասում, սրա համար հատուկ մի բան է պետք պատվիրել։ Ես հույս ունեմ, որ դու դա կպատվիրես։ Ես դա կանեմ անպայման։ Ես ջուրը։ Բոլոր ձևերը, որը դու կտեսնես։ Շատ շնորհակալ եւ զգացված եմ, չգիտեմ ինչ ասել։ Ես այդպես պերճախոս եմ, միշտ գիտեմ ինչ ասել, բայց որ անկեղծ ուզում եմ, չեմ իմանում ինչ ասել։ Անկեղծ շնորհակալ է Լուսինեն ձեզ։ Շատ զգացված եմ, հաճելի անակնկալ էր։ Ես ուրախ եմ, որ Պերճովիչը հասավ իր նպատակին եւ դու ունեցար մի բան, որը Երևանում ոչ մեկը երբեք չի ունենա, բացի մի հոգուց։ Բայց նա հաշիվ չի։ Նա սպանեց ինքն իրան։ Թող սպանի։ Հիմա հարց ձեզ եւ հարց են բոլոր մարդկանց, ովքեր ինձ լսում են ներկապահին։ Երբ որ դու վստահում ես ինչ-որ մարդի 100%-ով, եւ երբ որ այդ մարդը քո վստահությունը չարաշահում, օգտագործում է քո դեմ, գիտենալով, որ դու երբեք չես կասկածի նրա ասացի ազնվությանը եւ ճշմարտացիությանը, եւ քեզ խաբում է,
այդպիսի վստահության չարաշահությունը արդյոք պետք է պատժվի, թե ոչ։ Պատասխանի դու, թող պատասխանի Ժակը, եւ թող պատասխանեն նրանք, ովքեր ներկապահին բարեբախտություն ունեն Արարիչի կողմից միացած լինելու կենտրոն հեռուստաընկերությանը եւ լսում են այս խոսքերը, որ ես հիմա ասում եմ։ Ես անկեղծ ասեմ, հիմա գիտեմ, որ եւ դուք եւ հեռուստադիտողները գուցե չհավատան, բայց ես այդ դեպքում ասում եմ քո կներեք արտահայտությանս համար հերն էլ անիծած, գրական արտահայտություն է, դրա համար էլ ասում եմ, ու ուղարկում եմ իրեն իր համար ապրելու։ Հասկանում ես, ես չեմ ուզում պատժել, որովհետեւ ես ավելի դաժան եմ, քան այն մարդը, ով որ կպատժի, երբ որ ես չեմ պատժում, այս կյանքը կրկնակի երակի քառակի անգամ ավելի վատ է իրեն պատժում, իսկ որ ես եմ պատժում, ես իմ հաշիվները մաքրում եմ, կյանքը էլ անելիք չի ունենում, նա էժան է բրծում։ Համաձայն եմ ասացի, թե ես ուզում եմ քեզ լսեմ, Ժակ ջան։ Ես հիմա մտածում եմ, որ ես այնպեսի մարդ եմ, որ շատ քիչ թվով մարդկանց կարող եմ վստահել մեծ շատ կարևոր մի բան, որ իմ ներքին աշխարհի հետ կապված է։ Դա իմ ծնողը կարող է լինել, ծնողները, իմ կինը կարող է լինել, իմ եղբայրը կարող է լինել, եւ էլի մարդիկ, ում որ ես ովքեր որ ինձ շրջապատում են, ես նրանց ինչ որ մասնիկ իմ ներաշխարից վստահում եմ, բայց բոլորին պատրաստ եմ բաց թողնել, եթե նրանք անեն այն քայլը, որը այդ վստահությունը չարաշահի։ Հիմա դա կարող է հնչում է միամիտ, կարող է հնչում է շատ մեծամիտ, չգիտեմ, բայց ես կանոն ունեմ ուղղակի բաց թողել են մարդկանց, ովքեր այդ վստահությունը կչարաշահեն, բաց թողել իմ կյանքից, հեռանալ, ինչքան որ դա հնարավոր է, ու թույլ տալ, որ կյանքը ու տիեզերքը ամեն ինչ իր տեղը գցի։ Хорошо, ես դեմ չեմ, ես համաձայն եմ, դրանք բոլորը լիովին մարդկային, այսինքն նորմալ մարդու կողմից իրադրության նորմալ գնահատման արդյունքում արված եզրակացություններ են։ Ես շատ կուզեմ Լուսո ջան, ես քո չգիտեմ անունն ինչա դրանով տենաս ինչ որ մեկը ինչ որ բան ասել է թե չէ, ու ես հիմա շարունակեմ ինքս։ Այդ դեպքում մենք միևնույն է հիմա պիտի փոքրիկ դադար վերցնենք, սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք դիտում եք մեզ եւ եթե Facebook-ով կապի մեջ մենք ունենք Կենտրոն TV սկսենք նորից, ունենք Կենտրոն TV սկսենք նորից էջը, այնտեղ գրեք ձեր կարծիքը, պարոն Բարոյանի, շատ հետաքրքիր է, եթե ձեզ մարդը չարաշահում է, մարդը ձեր վստահությունը կպատժեք, թե բաց կթողնեք։ Ոչ, եթե նրանք կարողանան ինձ համոզել, որ իմ կողմից այդ վերերիվից հետո ես կխոսեմ, ես որ ասում եմ պատիժ, ես ինչ եմ հասկանում, ես մարդկային ձևով չեմ մտածում եւ ես մարդկային ձևով չեմ մոտենում ոչ կյանքին, ոչ էլ իրադրություններին։ Այդ ընդմիջումից հետո ես կխոսեմ, երբ որ ասում եմ պատիժ, ես ինչ եմ հասկանում, բայց թող նրանք ինձ փորձեն համոզել, որ ես չպետք է այդպես վարվեմ։ Եղավ, հուսանք, որ մեր հեռուստատողները ակտիվ կգտնվեն եւ մինչեւ ծրագրի ավարտն էլ կարող եք գրել, մենք ծրագրից հետո պարոն Բարոյանին հրաժեշտ չենք տալիս, միշտ քննարկումները շարունակվում են, մենք կարճ դադարից հետո վերադառնալու ենք։ Մենք շարունակում ենք ծրագիրը, բոլորին նորից ողջույն, Բարոյանն է այստեղ, բարեկամներ, Բարոյան այսօր որպես հրաշալի նվեր մեր Լուսինեի համար իր ներկայությամբ, իր աշխարհով, բայց այդ աշխարհում մի քիչ փոթորիկներ են եւ այսօր մենք այդ փոթորիկներից ելնելով, բայց չմոռանանք Մկրտիչ Պերճովիչին, շնորհակալություն նորից հայտնել։ Կարելի է ասենք օպերատորը մեծ չափսով ցույց տա նվերը, որտեղ ես շատ եմ ուզում, որտեղ դա շքեղ բան է եւ իսկապես եզակի ու անկրկնելի։ Աշխարհ տեսած նվերը բազմաթիվ ցուցահանդեսների է եղել, միջազգային մրցույթների է եղել եւ հիմա այստեղ հայտնվել է իմ պարանոցին։ Մենք շարունակում ենք զրուցել, պարոն Բարոյանի հետ զրույցները ինչպես արդեն գիտեք, այսպես կառուցվում են։ Այսօր նստած է Մեղադրյալի աթոռին եւ ունի երկու Մեղադրյալի աթոռին։ Երկու մեղադրող կողմ եւ ոչ մի պաշտպան։ Պաշտպանվում է ինքնուրույն, հրաժարվել է պաշտպաններից։ Այո, հրաժարվել է պաշտպաններից, որովհետև վստահ է իրան մեղության մեջ եւ մենք այս պահին նրան նստացրել ենք Մեղադրյալի աթոռին։ Բարոյան, այն ամենը, չէ, ես նորից եմ կրկնում, այն ամենը ինչ ես քեզ ասում եի, ինչ Ժակը քեզ ասում էր, իրականում ոչ թե դա մենք մեր կյանքի ընթացքում ենք սովորել, այլ առաջինը այդ մասին մեզ հուշել ես դու։ Ու հիմա, երբ որ դու քո սովորածրածին չես հետևում,
Իհարկե մենք արդեն կյանքով ենք հասցրել դա ստուգել եւ ամրապնդել մեզ համար, այսինքն մեզ չես շեղել մեր ճանապարհից, բայց այս դեպքում անլրջացնում ես այն խոսքերը, որոնք ժամանակին դու սովորեցրել ես, ես իմ անունից խոսեմ, ինձ, երբ որ դու սովորեցրել ես, որ եթե ես մարդուն սիրում եմ ու այդ ընթացքում նրանից պահանջում եմ, որ նա էլ պիտի ինձ սիրի, ուրեմն դա սեր չի, դա առևտուր է։ Ես պիտի սիրեմ մարդուն, ես պիտի նվիրվեմ, ես պիտի ազատ թողնեմ նրան, որպեսզի նա կարողանա ինքնուրույն ամեն մարդ ունի իր ճանապարհը։ Ես չունեմ այդ իրավունքը որևիցե մեկից պահանջել, որ նա անցնի ինձ հետ, որ նա կիսի իմ տառապանքը եւ այլն, ես ընդամենը պիտի սիրեմ այդ մարդուն։ Չի կարելի մարդուն սովորեցնել, որովհետեւ դա մեծամտություն է։ Մարդուն կարելի է դու քո կյանքով ապրում ես, ով ուզում է օրինակը վերցնում է քեզանից։ Կարող ես խորհուրդ տալ, քո կարծիք արտահայտել, սովորեցնել չի կարելի։ Այսօր ես վերադարձնում եմ քեզ քո ինձից տված խորհուրդները։ Ինչ ես ընդդիմանում։ Մի հարց ունեմ միայն։ Երբ որ բառացիորեն 5 րոպե առաջ ինձ ասացիր զղկու Զղկուն ապրես, դու ինչ նկատի ունեիր։ Սթափեցնող Այսպես դե սասդ կտրի այս տարբերակը։ Այո, սասդ կտրի։ Հիմա խնդիրը իմ տարբերությունը ձեզնից ներկապահին, մնացած բոլոր մարդկանցից ներկապահին։ Ես դա չեմ ասում որպես ես ասեցի տարբերություն, ես չասեցի առավելություն կամ պակասություն կամ ինչ որ նման բան։ Ինչ կլինի։ Իմ ասած բառերը օգտագործեք, երբ որ ես ինչ որ գաղափար եմ բացատրում։ Կարելի է մարդուն սովորեցնել դրական ուղղությունից, կարելի է մարդուն սովորեցնել բացական ուղղությունից, բայց սովորեցնելու նպատակը եթե դու ունես, ապա քո գործողություններն արդարացված են։ Խնդիրը այսպիսին է. եթե դու ունես անձնական շահ, երբ որ ինչ որ մարդու հետ հարաբերվում ես, եւ այդ հարաբերություններում որոշակի ուղղվածություն ես տալի գործողությունների ընթացքին, ապա քո շահը միայն արդեն ցույց է տալիս, որ դու շահագրգիռ մարդ ես եւ դու սխալ ես վարվում։ Իսկ եթե դու անձնական շահ չունես եւ քո նպատակը նա է, որպեսզի այդ մարդը ինչ որ բան սովորի, որի արդյունքում նա պետք է հասկանա, որ այսինչ բանը կարելի է անել, այնինչ բանը չի կարելի անել, ինչ-ինչ իրեն հայտնի պատճառներով, ապա դու մեղք չես գործում։ Կա բարդույթ։ Բարդույթը փորձեք հասկանալ։ Անձամբ ես տվյալ իրադրությունում ոչ մի անձնական շահ չունեմ։ Բայց ես ճանաչում եմ այդ մարդուն եւ ես շատ եմ ուզում, որ նա կարողանա իր համար բարոյայթիկական նորմեր որոշի, որոնց հիման վրա իր կողքի մարդիկ իրանց դժբախտ չեն զգում։ Դուք կարաք հասկանաք, ինչի մասին եմ խոսում ես հիմա։ Այո։ Որովհետեւ եթե քո կողքի մարդը քո ճշմարտությունը կեղծելու պատճառով, ճշմարտությունը թաքցնելու պատճառով, որը հետագայում այսպես թե այնպես կբացվի, միևնույնն է, եթե իրան այսօր դժբախտ չի զգում, դժբախտ կզգա 10 տարի հետո, ապա դու ոչ մի լավ բան չես անում։ Հարկավոր է դա չանել, հարկավոր է հասկանալ։ Կան կյանքում իրավիճակներ, որ պետք է ընդունես քո պարտությունը։ Դու ունեիր բարի նպատակներ, դու ուզում էիր մարդուն լավ բանից սովորեցնել, քո պատկերացրած լավը, ես շարունակում եմ պնդել, որ ամեն ինչ հարաբերական է, քո պատկերացածը դու ուզում հարաբերական է գիտակցությունը, լավ, գիտակցության մակարդակով ամեն ինչ հարաբերական է, եւ դու ուզում ես մարդուն քո պատկերացրած, որ սա է լավը, ճիշտ ճանապարհը դնել ճիշտ ճանապարհի վրա, միշտ չի որ դա հաջողվում է։ Պետք է սովորել ընդունել սեփական պարտությունը եւ ընդունել դա հպարտությամբ, ոչ թե սկսել փրփուրներից Այն ժամանակ նաեւ լրի ապրես շնորհակալ եմ։ Պարտություն կարող է կրել այն մարդը, որը ինչ որ նպատակներ ունի, որոնց չի հասնում։ Եթե մարդը չունի նպատակներ, այլ նրա նպատակի հիմնական իմաստը իր դիմաց մարդուն որոշակի ճշմարտություններ տալն է, ապա նա ինչից կարող է պարտվել։ Պարտվել կարող է միայն իր տեսակետից, եթե վերլուծի, Ստոպ, не пойдет, լրի եւ լսի։ Ես քեզ լսում եմ, երբ որ դու խոսում ես։ Պարտություն կարող է լինել այն դեպքում, երբ որ նա իր նախնապես դրած նպատակներին չի հասնում, այսինքն նա ինչ որ անում է նպատակով։ Նա չի հասել նպատակին։ Նա ստիպված է ընդունել, որ ինքը պարտվել է, եթե նպատակին չի հասել։ Իսկ եթե այն ինչ որ դու ունես նպատակ, քո դիմաց մարդու բարօրությունն է, այդ մարդու հասկանալն է ճշմարտությունները, որոնց հիման վրա ապրելու դեպքում նա եւ այսօր եւ միշտ երջանիկ կլինի, որովհետեւ նա ճիշտ է վարվել։ Ով ես դու, որ որոշես ինչ է դիմացի մարդու բարօրությունը։
Ով ես դու, ով հասարակ Ես շատ եմ մահկանացու, խնդրում, որ որ որոշես հիմա- դիմացի մարդու բարօրությունը որն է։ Քանի որ Լուսոյի հարցը արմատական է, ես խնդրում եմ, որ էկրանում դնեն ինձ։ Ես եմ Տեր Աստվածը։ Թող ով որ ինձ կփորձի ճիշտ հասկանալ, հասկանա։ Ես երբեք ոչ մի բան չեմ անում, որ անձամբ ինձ հետ կապված լինի, անձամբ ինձ համար լինի։ Ես այն մարդու կամքի կատարողն եմ, որին դուք բոլորդ ասում եք արարիչ։ Մենք Ես բոլորս այդպես- ենք իր կամքի կատարողը, մի մեծամտածիր։ Դուք դա երբեք Բարոյան։ չեք հասկանում, ես չեմ մեծամտանում։ Ով է ասում, որ Ես չեք գիտեմ ով եմ, հասկանում։ ես գիտեմ ինչ եմ անում, ես մարդկանց համար։ Այդ մարդիկ ինձ մոտ գալիս են ոչ թե ինձ համար, նրանք ինձ մոտ գալիս են, իրանց արարիչի մոտ են գալիս։ Ես այդ գիտեմ, Այսինքն դու քեզ վատ ես զգում արարիչի առաջ, որ չեմ կարող։ Դու քեզ վատ ես զգում արարիչի առաջ, որ չկարողացար մարդուն ճանապարհի վրա դնել։ Բա։ Ես չեմ դնում որևէ մեկին որևէ տեղ։ Ես ցանկացած մարդու տալիս եմ իր ուզածը, երբ որ նա դա կարողանում է ինձ ապացուցել, որ ինքը լրջորեն դրա կարիքը ունի։ Ես շատ բան կարող եմ անել եւ կարող եմ չանել։ Սովորաբար անում եմ, եթե ես համոզվում եմ, որ այն մարդը ինչը որ ուզում է, գիտակցված է, նա դրա կարիքը իսկապես ունի եւ դա երբ որ ունենա, նա երջանիկ կլինի։ Ես հիանալի գիտեմ, որ անողը ես չեմ։ Ես հիանալի գիտեմ, որ իմ միջոցով ուղղակի մարդկանց համար անում են։ Ես իմ մասին մեծ կարծիք երբեք չեմ ունեցել։ Բոլորիս Երբեք միջոցով ձենդ մեր կարած շրջապատի կտրես, չէ, Լուսո, որովհետև դու յուրահատուկ եւ թողես չես, խոսել։ բոլորիս միջոցով Եք, անում եք, եք, են։ քո ծնունդն է։ Բոլորիս միջոցով անում են մեր շրջապատի մյուս մարդկանց համար։ Բարոյան, այդ հարցում դու յուրահատուկ չես։ Ժակի միջոցով իմ համար են լավ անում, իմ միջոցով անում են, չգիտեմ, Հայկի համար։ Մենք չենք անում, մենք գործիք ենք եւ դրա համար պիտի շնորհակալ լինենք։ Հիմա երբ որ դու այդ գիտես, իհարկե կարաս բզբզաս ոնց ուզում ես, բայց давай не будем, հա։ Давай не будем։ Ու քեզանից հեռացողը։ Եթե որ եթե ես հիմա այս մասին չխոսեի, եթե ես հիմա այս մասին չխոսեի, քո մտքով անգամ կանցներ են ինչ որ դու հիմա ձևակերպեցիր։ Իսկ մինչև հիմա ինչի՞ չի անցել։ Այո, միշտ անցել է, ես միշտ ասել եմ։ Միշտ անցել է։ Միշտ Միշտ չէ, վերջի մի որոշ աշակերտուհիներից մեկն ես, որի մասին ես երբեք չեմ մտածել, որտեվ անձամբ քեզ հետ ես հատկապես չեմ պարապել որևէ բան։ Մինչդեռ մարդիկ կան, որոնց հետ ես լրջորեն աշխատում եմ, որպեսզի այն իմացությունը, որը ես ունեմ, իմ մեռնելուց հետո մնա այս Հայաստան երկրում եւ կրողներ լինեն, որոնք ուրիշներին փոխանցեն այդ։ Ես այդ ինձ համար չեմ անում։ Ամենավատային է, որ քո ամենասիրելի աշակերտը դա չի հասկացել եւ դա վիրավորել է քո Ես չի ասել, թե նա մահկանացու իմ աշակերտն է, նա կողմը։ իմ ամենասիրելին է Դա եւ ես քո վիրավորված եմ։ մահկանացու կողմն է վիրավորել։ Խնդրում եմ ավելի Ես ուշադրություն վիրավորված դարձնես եմ, ոչ մահկանացու ազնվորեն կողմից։ ասեմ, այսօր հայ ժողովուրդ, ովքեր որ ինձ նայում են, ես վիրավորված եմ դաժանորեն միայն մի բանից։ Իմ վստահությունը չարաշահվել է ինձ համար ամենաանսպասելի կերպով։ Բոլորը միշտ այդպես է լինում, Բարոյական ջան, բոլորս դրա համար էլ ցավալի է լինում։ Լուսո, դու ինչպես կարող ես ինձ խաբել, եթե գիտես, որ ինչ որ ասես, ես քեզ հավատում եմ, որ դա ճիշտ է։ Չէ որ դա ստորություն է։ Դու կարաս մտածես այդ մասին։ Ես ամբողջ 3 ամիս չեմ հասկացել, որ դա ստորություն է։ Ես քո կողմից եմ եղել։ Մտածելով, որ այդ բոլորը ճիշտ է, ես քեզ պետք է օժանդակեմ, ես օգնեմ։ Ես ուզում եմ, որ դու ամուսնանաս։ Եվ ամեն բան ուզում եմ անեմ, որ դա լինի։ Իսկ դու անում ես այնպես, որը ես երբ որ սթափվում եմ, ես հասկանում եմ։ Ոնց, աղջիկ ջան, դու ինձ դրել ես կատարյալ իշի տեղ, ինչի համար, ոնց ես դրան էի արժանի։ Եթե համարում ես, որ արժանի էի, ես ընդունում եմ, այո, ես լոռեցի եմ, ցանկացած լոռեցի, ուշը հասկանում, ու քանի որ ուշը հասկանում, միևնույնն է, էշ, այսպես թե այնպես։ Հիմա ինձ իմ էշ վիճակում դնելը ինձ համար բնավ հաճելի չի։ Բնականաբար։ Բնականաբար։ Հիմա քանի որ ես այն իրավիճակից, որ ես Աստծո կամքի կատարող եմ եւ ես դա ինձ հանյալ է հաշիվ տալիս եմ, ես գրքեր եմ գրում, որ հետո ես այդ գրքերը կարդում եմ, ես զարմանում ոնց էսի ես եմ գրել, որ այս ինչ լավ եմ գրել։ Ինչպես կարա գիրք գրելու հեղինակը կարդա իր գրածը եւ զարմանա այս ինչա գրել։ Ես կարամ ինձ որոշեմ, որ դա ես եմ։ Ինչպեսի դեբիլ պետք լինեմ, որ որոշեմ ես այդ գրքերի հեղինակն եմ։ Ճար չունեմ, այնտեղ գրում եմ Բարոյան Ռաֆիկ, բայց ով է Բարոյան Ռաֆիկը։ Դա նույն տախտակն է, որ եթե էս շլնի կմտածի, արա տեսես ինչ գրքեր եմ գրել, ինձ պարտավոր ես հարգել, պարտավոր չեք ոչ մեկը իմ նկատմամբ բացարձակ ոչ մի բան։ Ես եմ պարտավոր տալ ձեր ուզածը, որտեղ դուք չգիտեք ինչպես ստանաք ձեր ուզածը։ Ես գիտեմ ինչպես։ Հիմա շարունակությունը։
երբ որ ես ձեզ տալիս եմ ձեր ուզածը, արժի որ ինձ դրա համար դնեք իշի տեղ։ Ես արդեն սկսում եմ վիրավորվել։ Նպատակ ես հետապնդում։ Անշահախնդիր չի նորից ասա։ Տալուց դու նպատակ ես հետապնդում, անշահախնդիր չի քո տվածը։ Անշահախնդիր չեն քո նպատակներն ու ցանկությունները։ Դու միշտ ինչ որ բան սպասում ես։ Ասածը լոգիկան է։ Ինչ կլինի։ Կինը եւ լոգիկան իրար հետ կապ չունեցող բաներ են։ Ապրես։ Իմիջայլոց։ Դրա համար հազար ներողություն հայ ժողովուրդ, որ հիմա ինձ նայում ու լսում եք, բայց ճար չունեմ, կարող այնքան գեղեցիկ չհնչի, շո, պորտ չեմ դնի որևէ տեղ, ու պորտը պոդկա տեղը դնի, ցավելուց սատկում էր, տեղը դրել եմ ժամանակին, հարսնատիչի, բայց ինչի ձեր սեռանդամը ունի ուղղահայաց կառուցվածք, իսկ տղամարդունը հորիզոնական։ Չգիտեմ։ Հարցի շուրջ չի մտածել։ Չեմ մտածել։ Չեմ հասել սեռանդամների։ Հա, որտեվ այդ մասին Բարոյանը չի հասցրել նախորդ հանդիպում ձեզ հետ խոսի, որտեվ տղամարդու մտածողությունը լոգիկայի եւ հորիզոնական ուղղվածություն ունի, հետևանքը նախորդում է իրադարձությանը, ինչպես ասեմ, գործողությունը նախորդում է նրանին ինչ որ արել ես, իսկ ուղղահայացը պրյամոյ ուղակի կապն արարիչի հետ եւ ոչ մի լոգիկա չունի, դու պրոստը գիտես ճշմարտությունը, դու գաղափար անգամ չունես որտեղից գիտես, պրոստը գիտես, իսկ լոգիկան ինչ կարանի քեզ հետ։ Բայց ես հպարտ եմ, որ ես գիտեմ, որ ինձ են ընտրել դա տալու համար, ես հպարտ եմ դրա համար։ Հիմա դա նշանակում է, որ ես գիտեմ, չէ՞, բայց ես իմ հիմացածը ասում եմ, ինչի՞ չես ընդունում։ Դու հիմա ինձ հետ խոսում ես հորիզոնական մտածողության Սա ես քո հետ չեմ խոսում, ես գործիքն եմ, որի միջոցով քեզ հետ խոսում եմ։ Դուք հիմա դեմագոգիայով եք զբաղված։ Ուզում ես ապացուցեմ, որ ասենք Շանթուլան, որին կերակրում է քո հերը, քո աղբերն է։ Ինչի հին հունական ստոիկյան փիլիսոփայություն, ուղղվածություն, բավական զորեղ, բավական տարածված 5-րդ դար նու գծետը խորենացու Դավիթ անհախտը գնաց հայ առնեմ զորության աստծո գնաց Հունաստան եւ ապականեց բոլորի գլխին որ ձեր հետ ինչ որ աշնում եք պոլնի եշությունը տենց բան պրոստը չի կարալ լինի բայց ապացույցներով փիլիսոփայական բայց քանի որ Դավիթ անհախտը խորենացու քրոջ տղեն էր խորենացուն Դավիթ անհախտի մասին մի երկու բառ գրում է բայց մնացածը համարելով որ արակ ասեն քերին իր քրոջ աղջկա քրոջ տղին ինչ որ բաներ անում, էլ չի բացատրում, չի ասում, ինչի մասին է խոսել այդ մարդը, ինչ հզորագույն հայկական փիլիսոփայություն է հրապարականել։ Հիմա ապացուցեմ այդ։ Хорошо, ես տալիս եմ հարց ստոիկյան փիլիսոփայական եղանակով, դու պատասխանում ես եւ պարզվում է, որ այդ Շանթուլան քո աղբերն է։ Կարա լինի։ Why not? Քո հայրը, Ինչու՞ ոչ։ քո հայրն է օրինական։ Այո։ Ապրես։ Ձեր տանը կա շուն։ Ոչ։ Ընդունեք թե կա, պետքա լինի։ Ընդունենք թե կա։ Դու քաղաքում ես ապրում, իսկ լյուբոյ գյուղական տուն իր պարտքը կհամարի իր Բաքում շուն ունենա, որպեսզի գողերից, ավազակներից, չգիտեմ ինչից հաչոցով պաշտպանվի։ Դրա համար մենք խոսում ենք նկատի ունեցի 5-րդ դարի մասին Քրիստոսից առաջ կամ հետո։ Էդի совсем ուրիշ բան է։ Դու 21-րդ դարի ապուշագույն չտանես այնտեղ, մարդիկ ազնիվ էին։ Ձեր տանը կա շուն։ Շունը ունի թուլեք, ունի, ճիշտ է, ունի։ Քո հայրը քեզ հաց տալիս է, որ ապրես, քեզ սնունդ տալիս է։ Տալիս է։ Քո հայրը այդ Շանթուլեկին կերակուր տալիս է, որ ուտեն ապրեն։ Բնականաբար։ Եթե նա կերակրում է եւ քեզ եւ նրանց, ապա այդ Շանթուլեկը քո աղբերներն են։ Բայց ես դեմ չեմ, ինչու պիտի վատս կամ դրանից, որ Ես առարկություն չունեմ, պրոստը ծարսափելի, ինչպես ասեմ, ինձ որ Շանթուլեն, որը ձեր Բաքում հաչա պետքա որ զգուշացնի մարդ է գալի, նրա թուլան քո աղբերն է։ Հա ինչ վատը։ Ես չասեցի վատը, բայց դա ճիշտ է։ Նա քո աղբերն է իսկապես։ Գենետիկորեն չէ, բայց հոգեվոր իմաստով Ну, давай не будем գենետիկորեն հոգեվոր։ Սկսենք պրոստը պատասխան։ Շանթուլան, որին քո հերը կերակրում է եւ կերակրում է քեզ, քո աղբերն է իսկապես։ Չէ։ Ինչ է նշանակում Չի աղբեր։ կարող այդպես լինել։ Հիմա Ինչ սրտիլենություն ուզում ես հրապարակ բեր։ Առակը ինչ կցուցանե։ Առակս կցուցանե։ Բոլոր նրանք, ովքեր մեր բարությունը, մեր գիտակցության բարձր մակարդակը չարաշահում են եւ օգտագործում են մեր դեմ իշահ իրանց, նրանք համոզված են, որ պատիժ չեն կրի, որովհետեւ շուրա, ну это же не наш метод։ Հասկանում ես ինչ է։ Ես տեսել եմ այս կարգի բան, իմ կյանքում դա եղել է, կայարանում,
դեռ են սովետական խառոշեղ ժամանակները չէին սկսվել, բայց անցումային ինչ-որ մոմենտներ էին։ Դուք հասկանում եք, ոտքը կտրած հաշմանդամ, մի ձեռքի տակ այդ հենակը, մյուսով են մյուս կարճ հենակը, ինչ-որ մարդ, որին ասեց, արա էի դու ինչ-որ քֆուր, այդ մարդը շուռ եկավ նրան պատասխանեց։ Չէ, պատասխանեց, չնայած որ հաշմանդամը, բոզի տղեն, դու ես, քո սենսն ունեցնել ընենց անեմ։ Եթե այդպեսի բառեր մի ասա, բայց Չեմ իհարկե, ասում, եթե նա չեմ իրեն ասում։ թույլ է տվել Հազար ասելու, ներողություն։ պետք է պատասխանել։ Ես ականատես եմ եղել այդ իրադրության, այդ իրադարձությանը։ Ինչ արեց այդ հենակով մարդը։ Նա իր ձեռքի հենակներից մեկը գցեց գեդին։ Սենց նայեց ասեց. «Արա անգավ գեդին, հեսա մի րոպե»։ Հայհոյանք չտա։ Հայհոյանք չեմ տալիս։ Ասեց. «Ինչ կլինի»։ Տես գեդին ընկավ, մի հատ վերցրու տուր ինձ, էլի։ Այդ մարդը, որը հայհոյանք ստացել էր, որը համապատասխան ապրես պատասխանը տվել էր եւ լիովին բավարարված էր երևի իր պատասխանով, տվեց այդ ձեռնափայտը այդ մարդուն։ Ոտքը կտրածը այդ ձեռնափայտը վերցրեց, անենց զարկեց սրա գլխին, որ սա ուշաթափվեց ընկավ գետին։ Ես աչքս դա տեսել է։ Հիմա ինչա։ Թույլ տամ ձեռնափայտը, որպեսի զարկի գլխից եւ ես ուշաթափվեմ ընկնեմ գետին։ Ոչ։ Չարը պիտի պատժվի, խաբեությունը պիտի պատժվի անմիջապես։ Եթե չի պատժվում, նա այդ նույն անասուն վիճակում դրելու է իր կողքին գտնվող բոլոր մարդկանց, որոնք ազնիվ են, որոնք հարգում են իրանց, հարգում են էթիկան, բարոյականությունը եւ հասկանում են, հղի կնոջը պետք է տեղ տալ, երեխային պետք է տեղ տալ, պետք է հարգել ծերությունը, պետք է հարգել, ուրեմն նրանք լիովին էշ են, ոչ, նրանք ճիշտ են ապրում, եւ նա ով որ է ճիշտ ապրելը ուզում է խաթարած լինել, պիտի պատժվի անպայման, որպեսզի այն մյուսները չորոշեն, որ արա ես ես ինչ ես շավարի եմ ապրում, հարկավոր է դից ինչ, ոչ, հարգել պետք չի, սիրել պետք չի, նվիրվել պետք չի, պետք է սատկացնել, պետք է ծառայեցնել եւ պետք է շահագործել։ Եթե ես մտածում եմ այդ մասին, այն ինչը որ ես մարդկային բառերով ստիպված եմ ասել պատիժ, ապա ես նկատի ունեմ ինչ որ բան սովորեցնելը, այդպես չի կարելի։ Գողը պիտի նստի բանտում, լիրփը պետք է կանգնի փողոցում եւ որոշի իր գինն ինչքան է որ նա ով ուզում է, թող գնա վարվի նրա հետ ինչպես ուզում է, ազնիվ մարդը պիտի լինի ազնիվ մարդ եւ պիտի չամաչի որ ինքը ազնիվ է։ Համաձայն եմ, ընդունում եմ պարտությունս, այս դեպքում ճիշտ է, որովհետև երբեմն քո պատժից կախված է նաև հաջորդ նրա կյանքում հանդիպող մարդկանց բարօրությունը։ Այո, կա այդպիսի դեպքեր, որոնք կոնկրետ լուծումներ, կոնկրետ պատիժ են սպասում, բայց պետք է ընդհանրացնել։ Ես դաժան չեմ։ Ես երբեք իմ կյանքում դաժան չեմ եղել։ Ես իմ կյանքը միշտ ապրել եմ սիրելով այն մարդկանց, ում հետ ես հարաբերվում եմ։ Ժակ ջան, եթե Լուսո ջան, եթե ես ձեզ չսիրեի, ես այսօր չէի գա ստեղ։ Մենք էլ որ չսիրեինք, չէինք կանչի։ Ինչ ճիշտ հասկացեք, ես կգնայի այնտեղ, որտեղ ինձ սիրում են։ Ինչի մենք գնում ենք այնտեղ, որտեղ մեզ կեղծում են, որտեղ մեզ կարող են կեղծել։ Ինչի համար։ Ազնվորեն ասեք, սա կոնյակ է, բարոյան։ Եթե խմես այսքան, քեզ լավ կզգաս։ Մենք քեզ չենք ափսոսել։ Մենք կարող ենք լցնեինք բեռնեբերան, բայց կխմեիր այդ բեռնեբերանը եւ եթերում ապրես 20 րոպե հետո ինչ որ ապուշություններ դուրս կտայիր, կխայտարակեիր քեզ էլ մեզ էլ։ Այսինքն երբ որ մենք քեզ լցրել ենք այսքան, մենք քեզ ոչ թե պատժել ենք, մենք քո լավն ենք ուզել։ Մենք ուզել ենք որ լավ լինի ամեն բան։ Հիմա եթե ես ուզում եմ որ լավ լինի ամեն բան, ինչպես կարելի է դա ընդունել որպես պատիժ։ Դուք հասկանում եք, ախր նրբերանգները չափազանց շատ են։ Հասկանում եք, մարդը իրեն կարող է համոզել ցանկացած ապուշության դեպքում, որ ինքը երբ որ վարվում է ճիշտ։ Ես ինձ համոզելու խնդիր երբեք չեմ ունեցել։ Ես միշտ չգիտեմ որտեղից գիտեցել եմ, որ հիմա այս մարդու համար պետք է անել այս ինչ բանը։ Ես ինձ երբեք չեմ հարցրել ինչու է պետք դա անել։ Իսկ ինչ արժի դա որ դու անում ես։ Ինչա նստում քո վրա որ դու անում ես։ Ուղղակի կարողանում եմ անել, անում եմ։ Ինձ մոտ հազարավոր մարդիկ են եկել, հազարավոր մարդիկ գալու են դեռ։ Ես հիանալի գիտեմ, նրանք ինձ մոտ չեն գալիս։ Նրանք ինձ վստահում են։ Դե հիմա պատկերացրեք, ես վարվում եմ այս դեպքի նման, չարաշահում եմ իրանց վստահությունը։ Ով եմ ես։ Չէ որ ես ուղղակի
ստոր եմ։ Ժամանակը մեր սպառվեց, շնորհակալություն, Շնորհակալություն։ նորից շնորհավորում ենք այնուամենայնիվ Լուսինեին, բարոն Բարոյանի հետ հանդիպումները գնալով ավելի թեժ ֆորմատի են վերածվում բարեկամներ, շնորհակալություն, որ եկաք, կներեք, որ մի քիչ այսպես Հայերին բոլորին շատ եմ սիրում։ Չկա հայերի նման ժողովուրդ ու ազգ այս երկրի վրա։ Միակն է, որ ապրում Աստծուց իրեն հատկացված երկրում։ Երբեք ոչ մի այլ երկիր չի նվաճել, երբեք որևէ մեկին չի ստորացրել։ Եվ եթե հայտնվում են մարդիկ, որոնք ձեզ ստորացնում են, նրանք ուղղակի հայեր չեն գենետիկորեն, նրանք միայն հայերեն խոսում են։ Ինչ կլինի։ Նրանց ստորությունը հայերի վրա մի փոխադրեք։ Հայերը ազնիվ են եւ արարիչի ներկայացուցիչն են ստեղ։ այս արտահայտություններով էլ եզրափակենք մեր այսօրվա Ամենակարևոր այս արտահայտություններով եզրափակում ենք այսօրվա եթերը, շնորհակալություն մեր անձնակազմին ամբողջ, որ Բարոյանին այսօր նվիրեց, ինձ այս հիանալի օրով սա բարի ավանդույթ է դարձել, ամեն տարի դուք գիտեք, եթե ամբողջ տարին էլ Բարոյանը չհայտնվի, փետրվարի 2-ին նա պիտի լինի մեր տաղավարում, այսպես այսօր մի քիչ Այսքանը, փաստենք եթերը անցավ թեժ, թեժ, գրական անպարկեշտ բառի օգտագործման, բայց դա նորմալ է եւ գրականության մեջ եւս Կհիշեցնենք։ Գնացինք հանդիպենք ավելի ուշ սիրելուստարի։ Հայություն երջանիկ եղեք ինչ կլինի։ Ամեն բան ունեք ցանկացած տվյալ պահին երջանիկ լինելու։ Վաղվա